Շատ մարդիկ մտածում են որ Մարտուն խոստովանելը ապարտಾದիր պայմանա։ Իրականում եթե դու եթե յուրաքանչյուր մարդ իր մեղքը խոստովանում է Աստծուն ապա աշխարհ մահրանում է այդ մեղքից։ Եվ այլևս այդ մեղքի գերին չի կարիք չկա դա Մարտուն խոստովանելը։ Երբ ա գալիս Մարտուն խոստովանելու կարիքը, որովհետև Աստվածաշունչը ասում է՝ նայ վիդատ խոստovan է դերանցանքները, որը բժշկבק, այսինքն երբ որ կամ մեղք, որը քո կյանքում կրկնվում է, որ արդեն 10-րդ անգամ կամ 110-րդ անգամ աստուն խոստovan էլ է զղճացել էս, բայց դու չես կարողանում այդ մեղքից ազատվել, դու կարիք ունես հոգևոր օգնության։ ու Եվ հովվին խոստovanել է ընդդեր գերաց այերեսներին կանչեք ձեր տուն երեցին խոստովանելը եկեղեցու ավակներին հովիվներին խոստովանելը իմաստ ունի իր մեջ այնքանով որքանով դու օկնություն ես ստանալու այդ մարդուց գլինիդա աղոտքի տեսքով օրինակ շատ անգամ ինձ զանգում են ես ասում եմ եթե լարտը խոստովանություն է անում ասում եմ լսի դու եսկ, մեղքին, ես քեղքին ոնց որ բարթվում ես անընդհատ Գarasiն ձանգես, որpիսի ես աղոթեմ ոչ թե մեխ գործելուց հետո, այլ մեխ գործելուց առաջ։ Աղոթեմ Աստծո զորությունը խնդրեմ, որ դու կարողանաս մեխի գայթակղությանը դեմ գնաս եւ սա օկնումը։ Մարտի ասում է, ես զգում եմ, որ հիմա ինձ ձգում է այս մեխը, խնդրում եմ Աղոթի, ինձ համար աղոթում ենք ու ու դա օկնում է, կան շատ վկայություններ, մարդիկ ազատագրվում են մեխից, որից չեն կարողացել մենակ Աստծո վանելով ազատագրվել հետո իրենց համար աղոթող կա հիմա։ Հետո կան խորուրտներ։ Օրինակ ես ասել եմ համակարգի հետ է կապված, մեղքը դ համակարգի չթանի կու տնից։ Կի ունեցիդ ավել լավա դա չունենաս, քան թե այդ մեղքը գործես։ Եվ խորտներ կա։ Իսի ինչ մարդկանց այդ մի շփվիր։ Ինքը չի տեսնում, որ արմատը այդ մարդկանց այդ շփումն է այդ մեղքի։ Այսինչ մարդուց հերավորություն պահիր։ Իրա չար ազդեցությունն է։ Գրածա չար ինտերակցիաները ապականում են բարի վարկը։ Հիմա խորհուրդներ կա որ հոգևոր առաշնորդը կարտա մեղքից, կրկնող մեղքից ազատագրվելու համար, ապաշխարելու եւ հեռանալու համար։ Այստեղ պետքա խոստովանություն։ Իսկ եթե դու այնպեսի մեղք ա դա, որ 1 անգամ ասսն խոստովանած իր եւ այլևս երբեք չես անելու, խոստովանությունը նրա համար չի, որ դու գնաս ու պատմես քո կյանքը մարդուն, որpիսի հետո կարենաս հաղորդություն ընդունես։ Ահա ես փոքր ժամանակ էս ինչ մեղքն եմ գործել։ Եթե դա քեզ ճնշում է եւ ուզում ես իրտետ բացես, ինչ որ մեկին պատմես, այո, եւ աղոտ կընդունես բժշկության ու վերականգնման, Այո, կարող ես դանել, դա բայց դա պարտադիր պայման չի։ Խստովանությունը մարդուն նվաստ տանելու համար չի։ Թեև շատ ժամանակ դու պիտի քո անձը ուրանաս, որ պիսի կարողանաս խստով խստովանություն անել։ Խստովանություն, խստովանության նպատակը մարդու մարդուն հոգևոր օգնություն տրամադրելն դրամադր, ավելի հասուն հոգևոր մարդկանց կողմից։